Շելի արտահոսքի հետքերով մասնավորտունը համատարած փչացրել է, այսինքն բաղնիքի հատվածը դուրս էլ է եկել, ուրեմն ռեպլավիզորով ակնհայտությունը հետևյալն է։ Խնդիրը տարածվում է նաև դուրս։ Այսպես համատարած ինքը դուրս է եկել խոնավությունը։ Խոնավաչափով համատարած գերխոնավը հատակը։ Այնպես որ անցնենք սալիկի կարերի ստուգման։ Դե ինչ միկրոսկոպով ուսումնասիրությունները, ես եմ արդեն սենց բան արել, սենց համատարած ճաքեր կա, այսպիսի, այսինքն վրից փակ է, բայց չէր աշխատում, սենց համատարած ճաքեր կա։ Այնպես որ սալիկների կարերի անհերմետիկության պատճառով էր նման պատկեր։